Մեր ուրախ ժամանցներից մեկը այսօր կլինի այն, որ ամեն մեկս ասի իր մտքին եկած այն հառատողը, այն երկխոսությունը, որ անցել է իր հարազատ դպրոցում, Սեբաստացի անվան դպրոցում։ Սկսենք Սոնայից։ Թողած կարսում գետի ափի, տունը շինված անտաշ քարով, կարսի թողած կարսի այգին ու հայրենի երկինքմով, եւ Կարինե Քոտանջանին անգամ չասած մնաս բարով, անց եմ կենում հիմա օտար քաղաքների ճանապարհով, անց եմ կենում շուրջս մարդիկ, շուրջս դեմքեր, հազար, հազար, շուրջս աշխարհն են համակում, մարդկային կյանքն են համասար, և ով կասի, ինչու ես դու, և ով կասի, թե ում համար, սիրտս լցված տարիների, սեղմարդիրջով ու կապար։ Բրավո, բրավո, շատ սիրուներ, ծափար եք, երեխա։ Ինչպես եք, ահա, այդ ակիտքիրը։